Ոնց։ 2005 թվին էր, նենց ես է որ Երևանից եկա, էս մի դոմիկները մնացի, էդ մի վաղտ սրանց մերը կար, մեկը իրանց երեխեքը կար, մամաս, դերը, ես էր 5 տարեկան էի, ես էդ վաղտ խոսա չգիտեի, 7 տարեկանից նորը չկարողանում էի խոսայի։ Բաց հիմա լավ ա, որը չէ սենց ընտանիք ենք, բանով ամեն ինչ չենք կռվում, բան չենք անում։ Չեք կռվում։ Չէ։ Ամեն ինչ լավ է։ Այո։ Իսկ ուրախ ես, որ քույրիկներն ու ապերիկները շատանում են, տես, պուճուր քույրիկ ունեք, Հա, հիմա ընդամենը մի քանի ամսից կծնվի նաև եւս մեկը։ Դուք հիմա հղի եք, չէ՞։ Երրորդ ամիսն է, եթե չեմ սխալվում ձեզ մոտ։ Այո։ Ահա։ Որոշել եք ինչ եք դնելու, տղա է, աղջիկ։ Բա իմ իմանալով տղա է։ Ահա։ Ինչ եք ուզում լինի փոքրիկ եղբոր անունը։ Փոքրիկը ես ուզում եմ տղա լինի, մը, չէ, ես եմ, եթե տղա, թող ինքն լինի, որ այդ լավ է, էլի հասկանանք։ Իսկ անունը ինչ եք ուզում լինի։ Վարդան։ Վարդան։ Հա, այո։ Կողմնորոշվել են, երեխաներին եք վստահել այդ պարտականությունը։ Անունը պետք է դնեն։ Ում։